ասմենտա ակուսան քերա շացեց դարձին անդրաբանական կունենք ասի մենք դիմություն ենք եւ միշտ պատրաստում ենք մնալու ցանկացած դիմություն ձգտում է դառնալ իշխանություն կամ դեկուս իշխանական ծագումստան ինչի համար մենք քաղաքական ինչի համար քաղաքականության մեջ որպես իր ծառայությունը չի իր մտածումների գաղափար ու տեսնական իրականություն Արդյոք, ուրեմն 6-րդ հանձնաժողովը ըստ Դոնի Բանաձևի մեր հերթական հանձնաժողովն է, կտեսնենք առաջին հանձնաժողովները, որոնք են ընտրվել, մնացածներից կտեսնենք 6-րդ հանձնաժողովը, որպես մեր ներկայացուցիչ նախագահը։ Պարոն Մարուկյան, Գագիկ Ծառուկյանի հետ ձեր հակասությունները շարունակվում են։ Այսօր խմբակցության միջոց ունենա, որից հետո մամուլի հաղորդակցություն կտա։ Մաքսան ռեկավարացիա։ Ակուրի միացած չի։ Ենթադրվում է քրայը։ Դերևս քննարկում։ Պարոն Մարուկյան, Գալ Ծառուկյանի ձեր հակասությունները շարունակվում են։ Մենք հակասություններ չունենք ոչ մեկի հետ։ Ուղիղ եսերով իրեն այսպես ուղերձներ էի քղում։ Ուղերձը հղված է ոչ միայն իրեն, այլ նաև Հայաստանի քաղաքացիներին, բոլոր տեսակի մեր հասցեի հնչած ապատեկատվության հակակարողջության եւ ես կարծում եմ մենք բոլոր հարցերին պատասխանել ենք եւ այդ թեման ինձ համար փակ է եթե ինչ որ մեկը փորձի շարունակել ինչ որ բան մեր հասցեին ուղղել բնականաբար դա անպատասխան չի մնա ինչպես միշտ չի մնացել դու խորհրդարանում Ծառուկյան խմբակցությանն էլ է կնդիմություն լինելու ՊԿ-ին էլ է կնդիմություն լինելու մենք կնդիմություն ենք լինելու իշխանությանը եւ մենք մեր տեսակի մեջ ենք կնդիմություն հիմա Ծառուկյան խմբակցությունը եթե կայտարի կամ Ծառուկյան չի Բարգավաճ Հայաստան խմբակցությունը Եթե կայտարեն որոնդիմությունը, կտեսնենք գործունեության արդյունքը։ Մենք համագործակցության եզր Հայաստանի քաղաքական որոշումների հետ տեսնենք։ Եթե մեր տեսլականի եւ մեր մտածումների շուրջ կարող ենք գալ ընդհանուր հայտարարի հանուն Հայաստանի Հանրապետության։ Ոչ թե ինչ-որ մեկի անձնական շահեր առաջ մղել, այլ հանուն եւ։ Պարոն Մարուկյան, դուք փոխնախագահի մասին հաշվի արի։ Աթեն մեկնաբանեն։ Եթե կարելի է Так иначе утрама банюка чи